Հրատեր Արտուր Գինոսյանի հարցը. Անիմաս պարգևավճարները չեք ուզում քչացնել, դրանք կարելի է փոխանցել թոշակառուներին օրինակ։ Հիմա ես ձեզ ասեմ, ես կներեք էլի այնտեղից մի թուղթ պիտի վերցնեմ, որտեղ ձեր հարցի մի պատասխան հաշվարկ եմ անում, որովհետև բարձրաստիճան պաշտոնյաների պարգևավճարների հարցը շատ է շահարկում։ Նախ ասեմ, որ իմ որոշմամբ մարտ ամսին բարձրաստիճան պաշտոնյաները պարգևավճար չեն ստանալու և այդ գումարները օգտագործվելու է կորոնավիրուսի դեմ պայքարի համար։ Բայց հիմա եկեք դիտարկենք ձեր առաջարկը։ Դուք ինչ եք ասում, ասում եք, որ այն պարգևավճարները, որ իմ որոշմամբ հատկացվել են բարձրաստիճան պաշտոնյաներին 2019 թվականից, այդ գումարը կարելի է հատկացնել թոշակառուներին։ Եկեք հենց հիմա անենք մի հատ շատ կարևոր գործողություն։ Ուրեմն այդ նպատակի համար տարեկան օգտագործվում է 1 միլիարդ դրամ գումար։ Ես գործողություն արեցի հասկանալու համար, թե ինչ տեղի կունենա, եթե մենք ձեր առաջարկը իրականություն դարձնենք։ Այդ 1 միլիարդ գումարը, եթե բաժանենք Հայաստանում թոշակառուների թվի վրա, Հայաստանում 503,000 թոշակառու կա։ Ստացվում է, որ տարվա ընթացքում ամեն թոշակառուի կհասնի այս գումարից 1988 դրամ։ Ամեն ամիս, եթե այդ գումարը օգտագործենք ձեր ասած ձևով, ամեն ամիս ամեն թոշակառուի գումարը կավելանա 165 դրամ։ 165 դրամ։ Եթե փաստորեն դուք սա շատ կարևոր բան եք համարում, թոշակառուներին ամիսը 165 դրամ ավելացնելը թոշակը, մենք մեր որոշմամբ արդեն իսկ 2020 թվականի հունվարի 1-ի ձեր ակնկալածից 24 անգամ ավելի բարձրացրել ենք թոշակները։ Միջինը 24 անգամ ձեր առաջարկածից ավելացրել ենք թոշակները։ Իսկ ընդհանուր առմամբ ուզում եմ ընդգծել, որ իսկ ինչ հարց ենք լուծել մենք բարձրաստիճան պաշտոնյաների պարգևավճարների հարցը լուծելով։ Մենք լուծել ենք շատ կարևոր խնդիր։ Մենք կարողացել ենք 2019 թվականի ընթացքում աննախադեպ բարձր տնտեսական ցուցանիշներ ապահովել, և որի արդյունքներով ըստ էության 2018 թվականից մինչև հիմա մենք 1,090,000 մարդու աշխատավարձ, թոշակ, նպաստ բարձրացրել ենք 1,090,000 մարդու։ Եվ ես կարծում եմ, որ ես հասկանում եմ, որ այդ պարգևավճարների թեման շատ շահարկումների տեղիք է տալիս, բայց ես մի հատ պարզ թվաբանական գործողությամբ ցույց տվեցի, թե այդ շահարկման հետևում ինչ է գրված։ Եվ ես ուզում եմ ասել, տեսեք, մենք բարձրաստիճան պաշտոնյաների այդ պարգևավճարների համար 1 միլիարդ դրամ ենք հատկացրել տարեկան, իսկ 2020 թվականի պետական բյուջեով զինծառայողների, փրկարարների, այսինքն 20 թվականի բյուջեով դրա համար 1 միլիարդ դրամ, իսկ զինծառայողների, փրկարարների, անտառապահների, ուսուցիչների աշխատավարձերի բարձրացման, նվազագույն աշխատավարձի բարձրացման, կենսաթոշակների և նպաստների բարձրացման համար հատկացրել ենք 71,6 միլիարդ դրամ։ Այսինքն այս գումարի 1.4%-ի չափով ենք մենք բարձրաստիճան պաշտոնյաների հետ կապված խնդիր լուծել։ Եվ այս 1.4%-ի ներդրման արդյունքում մենք ունեցել ենք 98.6%-ի էֆեկտ, 1,090,000 մարդու աշխատավարձ, թոշակ բարձրացրել ենք։ Շատ ենք բարձրացրել արդյոք կենսաթոշակները, ոչ, շատ չենք բարձրացրել, բայց ձեր առաջարկածից 24 անգամ ավելի ենք բարձրացրել կենսաթոշակը։ Ահա, այսպիսին է իմ պատասխանը ձեր հարցին, հարգելի օգտատեր։ Հայ ռազմագերիների մասին Ալիևը հոխորտում է օգտվելով մեր անզգուշությունից, այդ հնարավորությունը նրան նվիրեցին Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաները։
Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների մասին Ալիևը անդրադարձ է կատարել «Էլ Պայիզ» իսպանական թերթի հետ զրույցում։ Նա մասնավորապես խոսել է նոյեմբերին տեղի ունեցած ռազմական լուրջ միջադեպից, ընդգծելով, որ ռազմական գործողությունների ժամանակ գերեվարված 30 հայաստանցի զինվորականները ձերբակալվել են Ադրբեջանի դեմ ռազմական սալդրանքի արդյունքում և հավելել էր, որ հայ գերիները Հայաստան վերադարձվելուց հետո անմիջապես ձերբակալվել են և անգամ խոշտանգվում են, իսկ ադրբեջանական ժողովրդի նկատմամբ հանցանք գործած հայաստանցի զինվորականները կանգնել են իրենց դատարանի առաջ։ Բացի այդ, Ալիևն իր խոսքում այսպիսի հոխորտանք է հնչեցրել. «Որևէ միջազգային կոնվենցիայով այդ մարդիկ չեն կարող ռազմագերի համարվել, այլ հարց է, որ ձերբակալվածներից մի քանիսին Հայաստանում ձերբակալել են, երբ նրանց վերադարձրել ենք. Սա շատ լուրջ ազդանշան է մեզ համար, վերադարձվողների և նրանց հարազատների համար»։ Նա նաև ասել էր, թե ինչքան մարդասիրական վերաբերմունք է ցույց տվել Ադրբեջանը վիրավոր հայ գերիների նկատմամբ Հայաստանին վերադարձնելուց առաջ, նրանց խնամելով, անհրաժեշտ բժշկական օգնություն ցուցաբերելով։ Հիշեցնենք, որ այդպիսի արձագանքից առաջ համացանցում տարածում գտավ ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ գաղտնի նկարված տեսանյութ, որտեղ անմիջական զրույցի ժամանակ նշել էր, որ կփորձեն բոլոր գերիներին վերադարձնել, սակայն նրանց մի մասը գերի չեն, այլ դասալիկ, ովքեր իրենցից արժեք չեն ներկայացնում և ենթակայ են միայն դատապարտման։ Իսկ այդ միջադեպից օրեր առաջ վարչապետն իր ելույթում նշել էր, որ գերեվարության յուրաքանչյուր դեպքի առիթով պետք է անցկացվի հետաքննություն և մեղավորները քրեորեն պետք է պատժվեն։ Ալիևը շատ բան է ասում, իրավական առումով նա ոչ մի իրավունք չունի այդպիսի հայտարարություն անի, անգամ եթե Հայաստանի իշխանությունը անմտածված արտահայտությունները թույլ տալիս կամ հետապնդում է սկսում վերադարձած հայ գերիների դեմ, քանի որ փաստացի ռազմական գործողությունները չեն ավարտվել, կարելի է ասել պատերազմը շարունակվում է։ Հետևաբար այդ գործողությունների արդյունքում հակառակորդի կողմում հայտնված հայ զինվորներին իրավունք չունենք հանցագործ անվանել, նրանք բոլոր միջազգային կանոններով ռազմագերու կարգավիճակ ունեն։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց իրավապաշտպան Նինա Կարապետյանցը և շարունակելով նշեց, որ Ալիևին այսպես հոխորտալու Ադրբեջանի համար ցանկալի եզրահանգումների, միջազգային ասպարեզում իր համար շահավետ կարծիք ստեղծելու, իր հանցավոր արարքները արդարացնելու հնարավորությունը նվիրեցին Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները։ Վերադարձրած գերիներին դատապարտման մասին անխոհեմ հրապարակային մտքերով, գերիների դեմ վարկաբեկիչ քայլերով, չտրամաբանված տեգետ վարքագծով, իշխանության հերթական չգիտակցված սխալի պատճառով Հայաստանի շահերին քաղաքացու իրավունքներին հարվածող խայտառակ, նվաստացուցիչ և ամոթալի իրավիճակում հայտնվեցինք, երբ չես կարող համարձակորեն պատասխանել, մեղադրանքներ հնչեցնել ռազմական հանցագործ Ալիևի բարբաջանքներին, որոնք ցավոք սպասելի են և դեռ զգացնել կտան իրենց հետևանքները, ցավով արձանագրեց իրավապաշտպանը։ Մյուս կողմից Կարապետյանցը հարկ համարեց եւս մեկ անգամ շեշտել, որ ռազմագերիների հարցում Ադրբեջանի բոլոր շանտաժները, քաղաքական ճնշումները, ընդհուպ տարածքային պահանջներն անհիմն են, որովհետև գերիների վերադարձի հարցը միայն հումանիտար խնդիր է և պետք է լուծվի բացառապես այդ տիրույթում։ Հարցին, թե ինչով է պայմանավորված իշխանության գերիների հանդեպ վերաբերմունքի փոփոխությունը, Կարապետյանցը պատասխանեց, որ իշխանության նման պահվածքի մեջ միտում չի տեսնում հակված է, կարծելու, որ սա այս իշխանության հերթական չկշռադատված ամփույթ նույնիսկ չիմացության դրսևորումներից է, որից հերթական անգամ տուժում է ՀՀ քաղաքացին։ Վերաբերմունքի այսպիսի կտրուկ փոփոխությունը հնարավոր է միջոց է պատասխանատվությունից խուսափելու, քանի որ ոչ կարողանում են ապահովել գերիների վերադարձը, ոչ ստեղծել բավարար պայմաններ գերի ընկնելու հավանականությունը վերացնելու և այդպես են փորձում արդարանալ։ Մյուս կողմից հնարավոր է ազդակ է, որ չեն պատրաստվում գերիների պատճառով ենթարկվել Ալիևի տարատեսակ ճնշումներին և պահանջներին։ Այդ հարցը այլևս իրենց համար առաջնահերթ կարևորություն չունի, այսինքն մարդը գերագույն արժեք չէ, ընդգծեց Կարապետյանցը։ Անկախ ամեն ինչից, ըստ իրավապաշտպանի, սա անթույլատրելի մոտեցում է, ուղիղ ոտնահարում է գերիների իրավունքների և հրաժարում սահմանադրությամբ սահմանված իրենց պարտավորվածություններից։